Ռուսաստանում տեսեք ոնց են իրենք արձագանքում Վաղարշապատի ընտրություններին։ Տեսեք ինչ համատեքստում են ուրեմն դա դիտարկում, ինչպես ինչ ողբ են կապել ընտրությունների արդյունքներից, դա կապելով Միացյալ Նահանգների փոխ պետքարտուղարի այցի հետ, ասելով, որ այս ընտրությունները չափազանց վտանգավոր հեռանկար են ստեղծում TRIPP-ի իրականացման, հայ-թուրքական սահմանը բացելու եւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության հաստատման համար։ Այսինքն բոլոր այն կարևոր իրողությունները, որոնք կարող են Հայաստանին իրապես տարածաշրջանի կարևոր դերակատար դարձնել, կոմունիկացիաներով Հայաստանին ավելի ուժ հաղորդել, ռեգիոնալ քաշային այսպես ավելի լավ դիրքերում դնել ռուսներին եւ ձեր նշած քաղաքական շրջանակներին ուղղակի ամենաշատն է մտահոգում։ Եւ այդտեղ, քանի որ անընդհատ մենք խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, վերջերս Զախարովան հայտարարում էր, որ պատրաստ են հայ գործընկերների հետ քննարկել մտահոգությունների շուրջ, որտեղ ամենաբարձր մակարդակով արդեն անթաքույց խոսվում է հիբրիդային պատերազմի մասին։ Բայց միևնույն ժամանակ մենք դրա ուղղությամբ կոնկրետ քայլեր եւ գործողություններ չենք իրականացնում։ Մեր հանրային մուլտիպլեքսում շարունակում է, օրինակ, ռուսական պետական լրատվամիջոցները հեռարձակվել ORT-ն եւ RTR-ը։